Ամերիկացի 755 դիվանագետների Ռուսաստանից մինչև սեպտեմբերի 1-ը հեռացնելու մասին նախագահ Պուտինի հայտարարից անմիջապես հետո Ռուսաստանի իշխանություններն արքելեցին ամերիկացի դիվանագետների մուտքը Մոսկվայի առևտրանում գտնվող հանգստյան տուն ինչպես ռուս վերելուցի բաներից նիկոլայ պետրովն է ասում դրա պատճառը հիաստապությունն էր որ խաթանվեց դոնալդ տրամփի հետ միասին նոր հարաբերություններ հաստատելու նպատակը ռուս մեկալ վերելուցի բաների խոսքերով սառա պետերազմյան ճշտմամական մտնոլորտը կարող է իր երկրում լավելի զարգտալ ፑտինի ժողովրդակարությանը Գլեբ Պավլովսկին ասում է Ամերիկայի պատժամիջոցները բնականաբար առաջ են բերում հակամերիկյան եւ Պուտինի ամեծ զանգվածային դրամատրություններ։ Եթե թե Պուտինն ու Զերեն նախընտրական իր արշավը կարող է կարողանալ զուտ ամերիկյան պատժամիջոցների վրա։ Չնայած ամնի դեսպանությունում եւ դիվանագիտական միջառակցություններում շարունակվել են ղեկավար աշխատանքները։ Կրճատման բացասական ազդեցություն ինքն վերակ կգրեն դեսպանատանն աշխատող ռուսաստանի քաղաքացիները ինչպես բրուքինգսի հաստատության վերլուծաբաններից սթիվեն պայֆերն է ասում Իմաշվալկով մի քանի հարյուր ռուսներ կգործան իրենց աշխատանքը, ու դա առաջին հերթին կանդրադառնա ոչ այնքան դիվանագիտական, որքան հիպատոսական աշխատանքների վրա։ Այսինքն ԱՄՆ-ի ճամփորդերուն նպատակ ունեցած Ռուսաստանի քաղաքացիները հիպատոսական բաժիններում կրճատումների արդյունքում վիզաները ստանալու համար կսպասեն ավելի երկար քան նախկինում։ Ռուսաստանի նկատմամբ իրարվող բաժամիջոցները երկարաձգելու արդյունքում Ռուսաստանի կողմից իրագործվող հակադիր աիսկայելի շուրջ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամ սպիտակտան խոսնակ Սարասան դերսն է ասում որ այս բահին քննարկումների սեղանին է դրված հակակշիռ մեխանիկայլ Արամ Բանացյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն